Հանուն հոր և որդվո և օգնին սրբո, ամեն։ Ավակ ուրբաթ, գարգ թաղման յարմներո Հիսուսի Քրիստոսի, ավակ շաբթվան ամենեն խորհրդավոր և խառը նսկացումներով լեցուն օրմը, դխուր, բայց միևնույն ժամանակ հուսադու։ Հիսուսի թաղման հիշադակությունն է, խաչելությունը և թաղումը։ Եվ ոչ մեկ մահգանացու գրնա գենալ Աստվազորդուն Քերեզմանին դիմաց և խոսիլ անոր մահվան մասին, խոսիլ անոր խաչելության մասին։ Միայն թե մարգարեն, Եսայի մարգարեն գրծած է Հիսուսի թամփանագանը, գանուխեն խոսիլ արդեն։ Եվ Եսայի մարգարեության 53-րդ գլուխի մեջ աստվածային ներշնչումով միայն մարգարեն հետևյալը գրե, խոսելով քալիք փրկիչի մահվան չարչարանքներուն և խաչելության մասին։ Եսայի մարգարեն գրե, ով հավատաց մեր դված լուրին, դիրոջ փազուկը որու հայտնվեցավ, որովհետև անիգա անոր առջև մադաղադունգի պես և ձարավուտ երկրե ելող արմատի պես փուսավ, անիգա գերբարանք կամ վայելչություն չուներ, որբեսի անոր նայեինք, ոչալ այնպիսի երևույթմը, որբեսի անգե ախորժեինք, անիգա մարդոցմի անարգվեցավ ու երեսե ցկվեցավ, վիշտերու դեր ու ցավերու դեղյակ եղավ, անգե երես թարցնելու մարդու պես եղավ, անարգվեցավ ու զանիգա չհարգեցինք, իրավցնե անիգա մեր ցավերը վերցուց ու մեր վիշտերը իր վրա արավ, մենք զանիգա վիրավորված, աստծո մեզ զարնված ու չարիքի հանդիպած սևեցինք, բայց անիգա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ և մեր անորենություններուն համար ձեզվեցավ, մեր խաղաղության բադիժը անոր վրա եղավ և անոր վերքերովը մենք բժշկվեցանք։ Ահավասիք, այս պարերով Եսայի մարգարեն գարձեք 8 տարեր առաջ արդեն Հիսուսի թամփանագանը գարտար։ Թե ինչպիսի չարչարանքով պիտի չարչարվեր, թե ինչպիսի մահով պիտի մահանար, թե ինչպիսի անարգալից ձևով պիտի խաչին վրա իր հոգին ավանդեր։ Այսօր ընդհանրապես սովորական պայմաններում մեջ եթե լայնք մեր եկեղեցու հավատացյալները շարքով մեկ առ մեկ պիտի կային և Հիսուսի այս խորհրդանշական քերեզմանին դագեն պիտի անցնեին, ձաղիկ ձերով զարդարված այս քերեզմանին դագեն։ Եվ ադիգա սովորական ավանդությունը չէր, փամը ընելու սիրույն չէր, որ գնենք, այլ ինչպես խոսքի սկիզբը այսօր խառը նսկացումներով լեցուն օրմն է, որովհետև մեկ կողմ են գոդրված է մեր սիրտը, սակայն մյուս կողմ է հուսադու ենք, գիտենք, թե հոշ չի վերջանար Հիսուսի պատմությունը։ Քերեզմանը, թաղումը Հիսուսի կյանքին վերջագետը չէր, այլ պարզապես թաթարիմը ստորագետը։ Եվ մեր հավատացյալները գուկային այս թաթարին դագեն անցնելով մյուս կողմ են թուրս գել էին, վգայած ըլլալու համար, թե քերեզմանը թաթարգ է, Հիսուս հոն չէ, և այդ բարի ավետիսը մենք վաղը և մույսօր Քրիստոսի հարության ավետիսն է, որ պիտի փոխանցենք իրար։ Ձաղիկներով կզարդարենք քերեզմանը և ընդհանրապես մեր սիրելիներու թաղումներուն ժամանակ ալ ձաղիկ կբերենք քերեզմանին վրա զետեղելու, թագաղին վրա զետեղելու։ Եվ այդ ձաղիկը ոչ միայն քերեզկացնելու համար է, ոչ ալ փուրմունքի համար, այլ հարության խորհրդանիշ է։ Եվ ինչպես հարության շարագանը գսե, նոր ձաղիկ, նոր ձաղիկ այդ շարագանը գուկամեզի Քրիստոսի հարությունը այդ ձաղիկին նմանցնելու, որ չոր քետնի մեջ են հանգարս թուրս գուկա իր քեղեցկությամբ, իր պարքով, իր պուրմունքով,
Եվ հավասիկ այդ իմաստով է, որ մենք ծաղիկներով կզարդարենք Քրիստոսի քերեսմանը, անոր դագեն գանցնինք, ասելու համար Քրիստոս հոն չէ, այլ այս ծաղիկներու նման նոր ծաղիկի մեջ հարություն առավ։ Բահմը չարը գարձեց, թե հաղթանակած էր։ Բահիկմը խավարը դիրեց։ Բահիկմը մահը իշխեց գարձեք մարդկության վրա։ Եվ այդ օրվա պատմիչներեն, հրոմեացի պատմիչներեն ոմանք կվգայեն այդ մասին, թե Քրիստոսի խաչելության ժամանակ ինչպես թղրթաց երկիրը, երկրաշարժը տեղ ունեցավ, արևը խավարեցավ, ասի հրոմեացի պատմիչները ասեն ոչ քրիստոնյա, կվգայեն թե այդ օրերուն Քրիստոսի խաչելության ժամանակ այդպիսի թեփքեր պատահեցան, ավասի ամբողջ տիեզերքը, երկիր ու երկինք ցնցված էին աստվածօրդուին մահվամբ և խաչելությամբ։ Սակայն, ինչպես ասինք, մահը վերջին խոսքը պիտի չունենար։ Քրիստոս գամավորապար ինքզինք զոհած էր, այդ խաչին վրա գամավորապար իր կյանքը տված էր հորը ցերկերու մեջ։ Եվ Բողոս Արաքյալ ավասիկ խոսելով մեղքի մահվան մասին գսե, ուր է մահ հաղթանակդ, ուր է մահ կուխայթոցդ, մահը գլանվեցավ գսե այլևս, չունի այն զորությունը, որ ուներ նախապես, չունի այն իշխանությունը, որ ուներ նախապես։ Արդարև մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչելությունը եւ մահը եւ թաղումը նոր իմաստ տվին անոնց։ Մահը նոր իմաստ ստացավ, մեղքը նոր ցևով սկսանք տեսնել, խաչը դարբեր ցևով սկսանք հասկանալ։ Մահը դարձավ մեզի համար միջոցը Աստծո միանալու եւ ինչպես Արաքյալը դարձյալ գսե, Քրիստոս հետ մկրտությամբ մենք էլ խաչվեցանք ու թաղվեցանք, եւ նաեւ անոր հետ հարություն արինք։ Մեղքի բարակային, մեղքը մեր վրա իշխանություն չունի, այլևս Արաքյալը գսե, այլ Աստված մեզ իշխանություն տվավ հաղթելու մեղքը, եւ հին մարդը, մեղավոր մարդը մերցնելու եւ նոր մարդ դառնալու։ Քրիստոսի օրինակով, որ քերեսման մտավ եւ հարուցյալ վերակենդանացավ ու վերաթարցավ, մենք եւս մկրտությամբ Քրիստոսի միանանք, գմերնինք անոր հետ, գմերցնենք մեր հին մարդը եւ նոր մարդ որպես հարություն դառնենք։ Եվ ասիգա մեղքին տակ դարվելիք ամենօրյա հաղթանակն է սիրելներ, ամենօրյա պայքարն է, ամեն օր մենք կմերնինք նորին օրո եւ հարություն դառնենք։ Եվ մեր հին մարդը իր մեղավոր բնությամբ մերցնելու համար բարձավես պետք չէ գերագրենք այն։ Պետք չէ հին սովորությունները գրկնենք, պետք չէ հին ապրելացևը շարունակենք, որպեսի սնունդ չդանք այդ հին մեղավոր մարդուն, այլ հարուցյալ մարդը ապրի։ Զայն պետք է սնունցանենք աղոթքով, Աստծո խոսքով եւ Քրիստոսի հարության զորությամբ։ Ահավասիկ մեղքը հաղթարված է, մահը նոր իմաստ ստացած է, խաչը մահվան կորզիկ դառնալու անդին դարձած է սիրո գեղեցկագույն խորհրդանիշ։ Եվ արդարև, ինչպես աստվածաբանները մեկը գսե, խաչին վրա են, որ կհանդիպին ճշմարտությունը սիրո հետ, արդարությունը ներողամտության հետ։ Խաչը միակ այն դերն է, ուր ճշմարտություն, սեր, արդարություն եւ ներողամտություն իրարու կհանդիպին Քրիստոսի մեջ։ Եվ այդպիսով նոր նշանակություն կդառնան։ Խաչը միայն նշանը չէ, մեր ցերկը կփռնենք։ Խաչը նշանը չէ, մեր վզենք կգախենք։ Խաչը նշանը չէ, մոր ինքնաշարժներում կամ դուներում մեջ կտեղադրենք։ Այլ խաչը Քրիստոսի քերակույն սիրո արդարությունն է, որովհետև ինքը ասավ, չկա ավելի մեծ ցեր, քան երբ մեկը իր կյանքը կզոհե իր սիրելիներուն համար, իր ընկերներուն համար։ Եվ Քրիստոս մեր դեր այդ լավ իր կյանքը զոհեց յուրաքանչյուրիս համար, քեզի համար, ինձի համար, եւ փրկակինը վճարեց մեղքի ու մահվան։ Արդարև մեղավորներս մահվան թադավարտված էինք, եւ մահվան թադավարտվածներս ջար չունեինք, հուշ չունեինք, մահվան ու մեղքին թեմ հաղթանակ չունեինք, բայց Քրիստոս դարձավ այն հերոսը, որ ինձին զոհեց մեզ մեր յուրաքանչյուրին համար։ Այսօր գնասենք կորոնա ժահրի այս վարակ ինչպես կդարածվի աշխարի վրա, գնասենք թե ինչպես բժիշկներ,
Pujkuirer, nırser, inçpes yerpemen ansnazovutyam, hivantime gyanke pjishkelo amar irenk ait varagen hangarsk darabin, yev irenk irenz gyanke gzoen. Gheros asnenk zirenk, yev arjaniyen, mer knadankin, mer siruyn, mer zaparutyunerun, ayo. Nüyner mehki barakan. Mehkinal ait jahribes, ait varagibes darazvazer, ugu darazvidagavin ashkari vra. Եվ հերոսն ու պետք էր, բժիշկն ու պետք էր, որ իր կյանքը զոհեր, այդ վարագը իր վրա գրեր եւ մեզ բժշկեր։ Եվ ահա վասիկ մեր Տեր Հիսուս Քրիստոս ճիշտ այն արավ, մեղքի վարագը իր վրան արավ, խաչին վրա քամեց այդ մեղքի իր մարմնով։ Եվ սակայն, որովհետեւ ինչպես Սուրբ Աստվածի մեջ քիչ առաջ երկեցին խորհրդավոր ձևով, Սուրբ Աստված էր, հզոր Աստված էր, անմահ Աստվածն էր, զայն գարելի չէր քերեսմանի մեջ պահել։ Ադոր համար հարություն արավ եւ իր մահով հաղթեց մահվան, նոր կյանքով նորոգեց մահկանացու մարդկան։ Քրիստոս մեր Տերը խաչին վրա արդասանեց իր վերջին 7 խոսքերը, որոնք հետեւյալներն էին։ Առաջին հերթին Քրիստոս իր չարչարանքներում մեջ են, իր դարաբանքներում մեջ են, իր ցավի մեջ են, շնչահեղձ վիճակով գնայեր խաչին բարեգեցող, զինք ծառող, զինք մեղատրող եւ թադող այդ մարդոց, այդ փարիսեցիներուն, իր թշնամիներուն եւ աչքերը վեր բարձրացնելով հորը գսեր, հայր, ներեանոնց չեն գիտեր ինչ կնեն։ Խաչի մահվան ու դարաբանքի մեջ են Քրիստոսի ներողամդության քաղցր ցայնը գիշեր։ Ինչ անսահման ներողամդություն, անմարդկային, քերբնական ողորմություն Աստծո կողմէ Քրիստոսի շրտներեն արդասանված խաչի վրա են։ Աբա իր կողքին խաչված մեղավորներեն մեկը գծաղրեր, զինկսեր, թուն քեզ փրգե, մեզալ փրգե եթե գրնաս, բայց աչին խաչված մեղավորը կհանդիմաներ այդ ծաղրող մեղավորին, թադաբարդյանին, եւ անոր գսեր, մենք արժանի ենք մեր բադիժին, բայց այս մարդը արդար է, եւ աբա թարնալով Քրիստոսին գսեր, դեր, զիսալ ընդունեք ու թագավորության մեջ։ Եվ Հիսուս կարդասան է իր մյուս խոսքը, եւ իր աչին խաչված, խաչին վրա զղջացող եւ իր Քրիստոսի արդարությունը թավանող այդ մեղավորին եւ իր մեր արքայության թուրը փախող այդ մեղավորին գսի այսօր պիտի բացվի թրախտին թուրը քո առջև։ Այսօր երգինք պիտի լաս, թրախտ պիտի լաս ինձի հետ։ Ահա վասիկան սահման սերը, որ մեղավորի վերջին շունչին հետ պատրաստ է ներելու եւ զայն երգինքին արժանացնել։ Սուրբ Գրիգորն արեգացին մեր սուրբերեն այս պատկեր առնելով խաչելության գսե դեր, երկու աչիդ խաչված մեղավորին ներում շնորեցիր, ես ալ հույս ունեցա, որ գրնամ ես ալ արժանանալ ու թրախտիդ։ Աբա Քրիստոս խաչին վրա արյունակամ ասավ, ձարավ եմ, բայց ինչպես ուր ես մայրիմ շարագանի մեջ գսե, չուր խնդրեցի քացախ արփի անորինած ծերանե, չուր խնդրեցի քացախ տվին ինձի, ջաթրդած շրթունքներս ավելի եւս այրեցին այդ քացախով, եւ ուզեցին, որ այդ քացախը ըմբելով ես թմրիմ եւ ցավերը չսկամ, բայց Քրիստոս մերժեց այդ քացախը, այդ թմրեցուցիչը, ուզեց որ գրել ցավը եւ տարաբիլ մարդուն համար ցույց տալու համար սիրո մեծությունը, որպեսի մարդը ազատեր այդ տարաբանքերու ցավեն։ Աբա իր աչքերը գինան իր մոր եւ իր աշակերտին Հովանեսին վրա, որոնք խաչին դագը գեցած կտարաբեին իր ցավով, եւ մորը դառնալով գսե, ահա վասիկ Հովանեսին աչքերուն նայելով հուզավագը դե գսե, ով մայր Հովանեսը։ Եվ Հովանեսին նայելով գսե, ահա վասիկ քո մայրը դե Մարիամը։ Եվ ահա վասիկ Մարիամ գթարնա Հովանեսի մայրը, եւ Հովանեսին մեջ են գթարնա փոլորիս մայրը, Հիսուսի աշակերտողներուն, Հիսուսի ավադացողներուն մայրը, մայրերուն մայրը, փոլոր քրիստոնյաներուն Աստվածո մայրը։ Այս իր ցավերու մեջ են չի մոռնար իր սիրելներուն հոգալու, չի մոռնար իր մորը մասի մտածելու, չի մոռնար մխիթարելու զայն իր ցավերու մեջ են։ Այս է սիրտը մեր Տիրոջ, սիրելի ավադացիաներ,
Եվ ի վերջո, երբ այդ դարաբանքը ձանրանա իր վրան, երբ արդեն իսկ լքված էր ամենուն գոմե իր աշակերտները փախած, եւ փոլորովին մինակ մնացած, Հիսուս կաղակե գսե, «Աստված իմ, Աստված իմ, ինչու՞ս իս թողուցիր»։ Իր դարաբանքի մեջ այդ մինակության բահը անգամ գաբրի Աստվածորդին, որպեսի մեզ ցույց տա մեզի, թե կհասկնա մեզի, երբ մինակենք, կհասկնա, երբ մինակության մեջ կդարաբինք, որովհետև ինքնալ խաչի վրա մինակ մնաց, նույնիսկ հորմեն լքված զգաց բահիկմը, որպեսի մահը ճաշակեր։ Եվ ահավասիկ, ի վերջո Հիսուս Իդարդասաներ իր վերջին եւ երկու խոսքեր եւ դիսեր ամեն ինչ կատարվեցավ։ Աստծո փրկակորզությունը լրումին հասավ։ Քրիստոս խաչվեցավ, մարդուն մեղքերուն քավություն շնորվեցավ։ Եվ Աստծո փրկակորզական ծրագիրը իր լրումին հասնելով մարդուն փրկության առիթ դրվեցավ։ Եվ այս բոլորն էլ են յետք Հիսուս վերջին խնդրանքը գնե այդ այլ իր անսինգ վերապերեր գսե, «Հայր, ցերքերուդ մեջ գավանդեմ հոգիս»։ Բոլոր խնդրանքները մեզի համար էին, ինչ որ արդասանեց խաչի վրա վերջին վեցը խոսքերը իր շուրջիններուն համար էին, մարդոց համար էին, ուրիշներու համար էին, վերջին իր խնդրանքներ, որ իր հոգին, իր հորը ցերքերուն մեջ ավանդեր։ Ահավասիկ, այսպիսով կամ փողջանար մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի խաչելության խորհուրդը, եւ գիչեցվեր խաչեն, եւ այդ քեղեցիկ պատկերը գտեսնենք Միքելանջելոյի Պիետայի այդ պատկերի մեջ, թե ինչպես աստվածածնաց երկերում մեջ կհանգչեր Հիսուսը, վերջին անգամը լալով մորը քրգի մեջ կթրվեր իր անշնչացած մարմինը։ Եվ այդ պատկերի մեջ են, աստվածածնա դարաբանքի մեջ են, մենք կտեսնենք ողբը ամբողջ մարդկության, ցավը դարաբանք ամբողջ մարդկության, որովհետև մահացած էր փրկիչը։ Եվ գդանին Հովսե բարեմաթացին նորապոր այդ գույս քերեզմանի մեջ կտեղավորե Հիսուսի մարմինը, Հիսուս քերեզման անգամ չուներ սիրելներ, ուրիշին քերեզմանի մեջ կթրվի, եւ ինչպես աստվածապամը գսե, «Գարձեք, քերեզմանը փող արազեր, վարծու արազեր, որովհետեւ հոն մնայուն միլի չմնար»։ Եվ արդարև այդպես ալ եղավ, քերեզմանի մեջ չմնաց, որովհետեւ քերեզմանը չեր գրնար հովանդագել այդ ամփավելին, այն հովանդագելին, խավարի մեջ չեր գնար մնալ լույսը, եւ Հիսուս դուրս եկավ այդ քերեզմանեն։ Եվ մենք այսօր գիշենք Հիսուսի թաղումը, գիտենք, թե վաղ եւ մյուսօր հարությունը պիտի հիշատակենք, ադորամար չեն կրնար հավանաբար հասկնալ ձանր գշիրը իր մոր եւ իր աշակերտներուն, որոնք գրեցին, երբ Հիսուսը գործունեցին։ Բայց ինչ մեծ հույս, ինչ մեծ լույս եւ մխիթարություն, երբ պիտի հարության Հիսուսը տեսնեին, մենք ալ պիտի տեսնենք, վաղը մենք ալ պիտի հրճագենք Քրիստոսի հարությունը, եւ հետեւաբար այսօր այո գցավինք, բայց միևնույն ժամանակ հույսով գնացինք, գցավինք, որ փրկիչը մեր մեղքերուն համար, մեր պատճառով պիտի մեռներ, պիտի դարաբեր, չարչարվեր, քերեզմանը դրվեր, բայց նաեւ ուրախանանք, որովհետեւ միակ միջոցն է մեր փրկության ադիգա, մեկը պետք է ներ, արդարմը պետք էր, որ այդ մեկը ներ, եւ մեկից արդար չգար գսեր մարգարեն, որուն Աստված այդ փրկությունը վստահեր, գադարյալ ցանկը չգար, որ Աստծո մադաղն զայվեր եւ Աստծո արդարությունը խոհացում գտներ, բայց Աստվածորդին ինքն էր այդ միակ արդարը, միակ գադարյալը, որին զինք մատուցեց մարդկության սիրույն եւ իր հոգին ավանդեց խորը ցերքերու մեջ։ Ահավասիկ կգնանք այս խորհրդին արչեր եւ գսենք, «Փառք Սուրբ Խաչիդ, ալելույա, փառք թաղմանդ, ալելույա, փառք չարչարանացդ, ալելույա, ալելույա»։ Ամեն։ Միասնապար դերունական աղոթք արդասանենք սիրելներ, ընտանիքներ միասին թողքան, զավակ